Կիսով չափ ծնոտ սարեր փոփոխվող եղանակ խորդուբորդ բայց հաղթարելի բարձունք։ Հանրապետության հյուսիսարևելյան դիրքերից մեկում լինելու համար շուրջ 2 ժամ պահանջվեց։ Խրամաբջիջներում քար լռություն է։ Դիրքապահների հակառակորդի դիրքի ուղությամբ անթարթայացքը ոչնչով չէր շեղի։ Արչևում ձմեռ է, դիրքերում դրագինը լավ գիտեն։ Հրաչիկը սառած ձեռքերով երկար փայտեր նկացնով կոտրում, որ ընկերներն էլ հավաքեն կտորներն ու ամբարեն։ Միայն թե ձմռանը կացանում ջերմ լինի։ Ձմեռը ստեղ շատ առատալնում, ցուրտալնում։ Այո։ Հիմա ցուրտ։ Ա ձմեռը ոնց կա։ Նախապատրաստական աշխատանքները ձմեռային փուլի համար կատարվել են, արդեն ավարտվել են մարտական դիրքերում։ Դուք ինքներդ կարող եք տեսնել թե վառելիքի, թե սննդի, թե ջրի այն ամենը, ինչը որ ապահովելու է դիրքի զինծառայողների կեցությունը։ Գնդապետ Պետրոսյանը նշեց, որ հետպատերազմական գործողություններով պայմանավորված Երամսիա հավաքի մասնակիցների շրջանում միակ խնդիրը հոգեբանական բարդույթի հաղթահարումն էր։ Այժմ տղաները դիրքերում են, մարտական խնդրի կատարումն էլ գնահատվում է Բավարարից բարձր։ Որդիների Ռուբենի եւ Արշակի հետ Երամսիա հավաքին ներկայացել ու դիրք է բարձրացել նաեւ նրանց հայրը Կամոն։ Հայր ու որդի Գևորքյանները տեղանքը ամեն քար ու թուփ գիտեն հինգ մատի պես։ Ես ուրախ եմ, որ եկել եմ։ Եկել եմ նորից սահմանը պահպանել։ Մարտական ոգի կա դիրքի ողջ անձնակազմի մեջ, տղաները մարտունակ են, պատրաստ են ցանկացած խնդիր կատարելու։ Բոլորիս մեջ կա քաջություն, որպեսզի ցանկացած ժամանակ հակառակորդի սադրանքներին կարողանանք դիմագրավել եւ պատասխան հարվածել։ Ծառայությունը ասում է շատ լավ։ Ես հակառակորդից 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվում եմ։ Ամեն ինչ լավ է, ուրիշ խնդրեմ չկա ընդհանրապես։ Հյուրընկալ կացարանում հիմա էլ փայտը վառվում է։ Հրամանատարության վստահեցմամբ արևային կայանների շնորհիվ էլեկտրաէներգիայի խնդիր չկա։ Պահարաններում էլ տղաների սննդի պաշարը մշտապես լրացվում է։ Ուղևորվեցինք դեպի Արևելք։ Սա 44-օրյա պատերազմից հետո կահավորված նոր դիրքերից հերթականն է։ Այստեղ կահավորումից սկսած ամեն ինչ նոր է։ Պաշտպանության նախարարությունը հատկացրել է ահա այս գետնատնակը, որի մեջ ապահովված են բոլոր կենցաղային պայմանները։ Մոբիլ գետնատնակիցներ հանգստի ժամը վայելող զինվորներն են։ Նոր կացանում ու խրամաբջիջներում նրանցից յուրաքանչյուրն իր անելիքը լավ գիտի։ Հակառակորդն այստեղ վերջին անգամ սադրանքի դիմել է հուլիսի 28-ին։ Դիվերսիոն հետախուզական խմբով ներթափանց այս դիրք, որտեղ մեր զինծառայողները մարտնչեցին արիաբար, հետ շպրտեցին հակառակորդին։ Հիմա համեմատած հանգիստ է, վստահեցնում են դիրքապահները, չմոռանալով, որ թշնամին ու նրա ձեռագիրն անփոփոխ են։ Մեր թիկունքում գտնվում է հակառակորդի մարտական հնակետը մոտավորապես 1200-1300 մետր հեռավորության վրա։ Հեռադիտակով էլ անզնաշկով էլ հակառակորդի յուրաքանչյուր գործողություն դիտարկվել է եւ վերահսկելի թե մեր կողմից, թե հարևան մեր մարտական հնակետերի կողմից։ Եղանք նոր կահավորված այլ դիրքերում եւս, կան նաեւ քարից կացարաններ։ Հիմնականում բոլոր դիրքերում արևային կայաններ են տեղադրվել։ Կորոնավիրուսից խուսափելու համար էլ այս կորպուսում սանիտարահիգենիկ վիճակին մեծ ուշադրություն է դարձվում։ Ներկայումս արձանագրված դեպք չունենք կորոնավիրուսով հիվանդ։ Նախկինում ունեցել ենք մինչև 44-օրյա պատերազմը, ներկայումս չունենք, քանի որ բանակային կորպուսի հրամանատարությունը իրականացնում է ամենօրյա աշխատանքներ։ Երեկո էր, երբ բաժանվեցինք։ Իրիկնամուտ դիրքերում բարձր ծածանվող հայկական դրոշ դիրքապահ տղաներ։ Սամանահսկողների աչքերում ժպիտն ու քաջությունը միաձուլված են, որ առավոտներն այստեղ խաղաղ բացվեն, երագույններն էլ ծածանվեն։ Տիգրան Հովակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։